Ես հիմա գտնում եմ Զանզիբարի գյուղերից մեկում, որտեղ շատ հետաքրքիր մի փաստի եմ ականատես լինելու։ Պարզվում է դեռ դարեր առաջ այստեղ եղել է մի հիվանդություն, որը ոչ մի հիվանդանոց, ոչ մի բժիշկ ուղղակի չի կարողացել բուժել։ Ուստի տեղի բնակիչները եւ այս շրջանի, այս գյուղերի բնակիչները գտել են հերթական լուծումը։ Ինչ են նրանք որոշել անել։ Սկսել են փայտերով ծեծել մեկը մյուսին, ծեծել կենդանիներին, այդ կերպ չար ուժերին հանել են իրենց օրգանիզմից եւ դրանից հետո կարծես թե հիվանդությունը սկսել է վերանալ։ Այդ ավանդույթը պահպանվել է մինչ այսօր, տարին մեկ անգամ այն նշում են այստեղ Զանզիբարի գյուղերից մեկում։ Հենց հիմա ականատես կլինեմ եւ ինքս կտեսնեմ ինչպես են փայտերով մեկը մյուսին խփում։ Աֆրիկայում եմ ու ամեն անգամ երբ ինձ թվում է թե արդեն ամեն բան այստեղ տեսել եմ ու հազիվ թե որևէ բանից ապշեմ, մի նոր բացահայտում եմ անում։ Արդեն ասացի, որ գտնվում եմ Զանզիբար կղզում ու ծանոթանալու եմ աֆրիկյան շատ տարօրինակ մի ավանդույթի հետ։ Աֆրիկայում հավատալիքները շատ են։ Մինչև հիմա էլ այստեղ վստահ են, որ բնությունը կառավարում են հոգիներն ու աստվածները, որ անձրև գալու համար պետք է զոհաբերություն անեն, որ աստվածների բարեգտությանն արժանանալու համար պետք է կենդանու արյուն խմել, բայց որ մինչ հիմա հիվանդություն բուժելու համար փայտերով ծեծ ու ջարդ են կազմակերպում ու փորձում չարքեր քշել, չէի հավատա, եթե իհարկե իմ աչքերով չտեսնեի։ Աչքերով տեսնելը որն է։ Սեփական մաշկի վրա եմ վայելել եղեգներով ծեծը։ Ես արդեն գյուղում եմ, տեսնում եմ տղաները հավաքված են եւ սպասում են ինձ, որովհետեւ ուզում են իրենք եւս ցույց տան հայ հեռուստադիտողին ինչ է այսօր կատարվելու այստեղ։ Ողջույն։ Բարով եկար։ Հանգիստ։ Ստոպ։ Բարև։ Ես Վարդանն եմ։ Բարև։ Ես Հաջին եմ։ Հաջի, ասա ինձ խնդրում եմ ինչ է այսօր այս պայն կատարվում։ Իհարկե ես հեռուստադիտողներին կարծես թե ներկայացրեցի, բայց դու իհարկե այսպես ավելի ճիշտ ինֆորմացիա կփոխանցես։ Շատ ճիշտ ժամանակ ես ընտրել մեր գյուղ գալու համար։ Տարին մեկ անգամ մենք հավաքվում ենք գյուղի բոլոր տղամարդկանցով այստեղ, իրականացնում մեր ավանդական փայտերով ծեծը, որի արդյունքում քշում ենք հիվանդությունները մեր գյուղից։ Այսինքն եթե հիմա մենք այսօր այս ամենը կազմակերպենք, COVID-ն էլ է գնում, հա, այլևս COVID չի լինի ինձ մոտ եւս։ Այո, ծեծելու եւ ուղարկելու ենք այդ COVID-ին շատ հեռու։ Իսկ ասեք, տարվա մեջ կա ինչ-որ հատուկ օր, երբ այս ամենը պետք է կազմակերպել, օրինակ այսօր այդ օրն է, թե երբ ցանկանաք։ Այո, կա հատուկ օր, այնպես չէ, որ օրացույցով հատուկ օր կա, որն ամեն տարի պահում ենք, բայց սովորաբար միշտ նույն սեզոնին ենք իրականացնում այս ծիսակարգը, այն որպես կանոն համընկնում է գարնան վերջի ու ամառվա սկզբի հետ։ Գիտեք ինչ եմ այս պայն մտածում, եթե այս ամենը ճիշտ է, ում են այլևս պետք հիվանդանոցներ, ում են պետք բժիշկներ, այդ դեպքում ուղղակի կարելի է տարին մեկ անգամ այսենց մեկը մյուսին խփի ու վերջ բոլոր հիվանդությունները կվերանան։ Շատ լավ, ես ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այդ օրը այստեղ եւ առիթ ունեմ այդ ամենը տեսնելու։ Միայն ինձ ասա խփելուց ինչ որ պետք է ուշադիր լինել, որպեսզի դեմքին չխփել կամ արմնին ինչ որ հատվածներ, որ կոնկրետ այդտեղ է պետք խփել, թե ինչպես պատահի։ Դե հա իհարկե, պետք է զգույշ լինել, որ հանկարծ իրար չվնասենք, որովհետև մենք հո միմյանց թշնամի չենք, սա ծիսակարգային նշանակություն ունի։ Ահա։ Եվ վերջին հարցս ու վերջ սկսում ենք ամեն ինչի համար այստեղ եմ։ Կասեք կանայք չեն մասնակցում, այսինքն դեմ ինչ որ մի անկյունում է կանայք են հիմա այսպես դով մեկը մյուսին խփում։ Չէ, կանայք մեր ծիսակարգերին սովորաբար չեն մասնակցում, սա տղամարդու գործ է։ Կինն ինչ կարող է անել։ Մենք այստեղ ինքներս կանենք ինչ պետք է։ Ահա, շատ լավ, քանի որ գիտես, ես այսօր բավական նկարանումներ ունեմ, արի փորձենք մի հատ միայն ես ու դուս թեթև իրար խփենք, լավ, որպեսզի հասկանամ ինչա տեղի ունենալու մի քանի վայրկյան հետո։ Տեսեք ինձ քանի հատ տվեցին, եթե տնից հեռու ծրագիրը այլևս եթերում չլինի, դա նշանակում է, որ ավարտվեց իմ ճանապարհորդությունների պատմությունը հենց այստեղ, բայց հուսով եմ այդպես չի լինի։ Հա, հասկացա։ Օ, լավ էլ թաղում է, ես քեզ ասեմ։ Շատ լավ, բավական է, շատ շնորհակալ եմ։ Դե լավ, դե տղաներ պատրաստ, եկեք միացեք ու բոլորով սկսում ենք։ Հիմա դուք ուղղակի չեք պատկերացնում, ինչ է այստեղ տեղի ունենալու։
սիրում եք ինձ նման հայտնվել նման վայրերում եւ վայելել հանգիստը, ուրեմն ճանապարհության սկիզբը կարող է սկսել միմիայն Վարդան Travel-ից, որը հասցեն է Մաշտոցի 45 ավիատոմսեր տուրփաթեթներ մեկ վայրում։ Իմ պրոֆեսիոնալ աշխատակիցները կկազմակերպեն ձեր ճանապարհորդությունը դեպի աշխարհի յուրաքանչյուր երկիր, իսկ իմ ճանապարհորդելու մեծ փորձը կօգնի ճիշտ կազմակերպել նաեւ ձեր ճանապարհորդությունը։ Երբ ամեն բան սկսված է, մասնակցում եմ նաև ես։ Ասել, որ հավատում եմ այս ամենին, իհարկե սուտ կլինի, բայց եթե եկել եմ այստեղ այս գյուղ ու տեսնում եմ ամեն բան սեփական աչքերով, ուստի պարտավոր եմ ունենալ իմ մասնակցությունը։ Սակայն պետք է միանգամից ձեզ անկեղծ ասեմ, այս process-ը շատ ցավոտ է։ Տեսեք միայն ինչ է այստեղ կատարվում, ինչպես է հարվածում մեկը մյուսին, ու ամենակարևորը նրանք այդ ամեն անում են հավատով, որ բոլոր հիվանդությունները մեկ տարով կհեռանան իրենց գյուղից։ Այսպես, հավաքված տղամարդիկ բաժանվում են երկու թիմի և սկսում բակային խաղ հիշեցնող այս ծիսակարգը։ Սա իսկապես զվարճալի կլիներ, եթե այսքան ցավոտ չլիներ։ Ինչ խոսք, տարօրինակ, բայց և հետաքրքիր ավանդույթ է։ Հատկապես հիմա, երբ օդ ու ջրի պես մեզ պետք է քշել չարաբաստիկ COVID-19։ Երբ մենք արդեն փայտերով ծեծի հատվածը ավարտում ենք, սկսվում է երկրորդ, ավելի կարևոր մասը։ Իրար ծեծելով թուլացնում ենք հիվանդությանը, իսկ հետո արդեն պետք է այրենք այն խարույկի վրա, որ մինչև վերջին արմատը մոխրանա ու լքի մեզ։ Փաստորեն, դե, այսպես շնչակտուր անցնենք արդեն աջ կողմը։ Եղեգներով իրար հարվածելուց հետո տղամարդկանց երկու թիմը միավորվում է ու սկսում մի մեծ շուրջպար ծառի շուրջ։ Տարօրինակ գոռում գոչյուններով մի քանի պտույտ անելուց հետո նրանք այրում են այդ ծառը, որի շուրջ էլ պտտվում են, ու էլի շարունակում բարձր գոռալով պտտվել խարույկի շուրջ։ Հետաքրքիր մի առանձնահատկություն նշեմ։ Առհասարակ աֆրիկացիները ծառեր հաճախ են այրում, որովհետև կրակի ուժը նրանց համար առանձին խորհուրդ ունի։ Նրանք ծառ են այրում, օրինակ տարեմուտին։ Ամեն նոր տարի մենք եղևնի ենք զարդարում, իսկ նրանք ծառ են այրում, որ կրակը տանի անցնող տարվա չարությունն ու մաքրություն բերի։ Դուք օդանավակայանում եք և թռիչքի ուշացումը հոգ չէ։ Ժամանել եք որևէ մի երկիր, սակայն ճամպրուկը չկա, ևս հոգ չէ, չէ որ դուք ապահովագրված եք այդ ամենից, եթե American Express Gold քարտի քարտատեր եք։ Սիրելի հեռուստադիտողներ, առանձնատուկ բոլոր նրանք, ովքեր ինձ նման սիրում են շատ ճանապարհորդել։ Այս քարտը իրական ընկեր է ձեր ճանապարհորդությունների ընթացքում։ Վճարումները կատարեք միմիայն American Express Gold քարտի միջոցով։ Դարձեք այս քարտի քարտատեր և օգտվեք մի շարք առավելություններից, որոնց մասին կարող եք ծանոթանալ այցելելով Agba Bank։ Դե կրակը արդեն վառեցիք։ Նույն խորհուրդը նաև այստեղ է, երբ արդեն փայտերով իրար ծեծել են ու քշել չարքերին, այրում են ծառը, որ հիվանդության արմատները ուղղակի մոխրանան։ Այո, հիվանդությունները արդեն վերացան, որևէ հիվանդություն այս գյուղում և այս շրջանում այլևս չկա, վազեցինք։ Սիրելի հեռուստադիտողներ, իհարկե շատ հետաքրքիր այս ամենին հետևել և պետք է սպասենք, երբ այս ամենը վառվելու, որպեսզի ի վերջո արդեն չար հոգիները դուրս գան տեղի բնակիչների ոգիներից, չար հոգիները արդեն դուրս եկան կարծես, այնպես որ
Ամբողջ տարի հիվանդություն այստեղ այս գյուղում չի լինի։ Մի ծառը այրեցինք ու եկանք ծանոթանալու գյուղի ամենահին ու ամենահաստաբուն ծառի հետ։ Այն գյուղի հենց կենտրոնում է եւ մեծ խորհուրդ ունի տեղաբնակների համար։ Նրանք վստահ են, որ այստեղ ապրում է աֆրիկյան միֆոլոգիայի ամենատարեց ոգին, որը հոգ է տանում իրենց գյուղի մասին ու զերծ պահում վտանգներից։ Ծառն իսկապես մեծ խորհուրդ ունի տեղաբնակների համար եւ այն գեղատեսիլ վայրերից մեկն է, որը ցույց են տալիս բոլոր զբոսաշրջիկներին։ Այս ծառը մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի։ Այն մեր գյուղի բոլոր բնակիչներից մեծ է։ Այն հարյուրամյակներ շարունակ այստեղ կանգնած է։ Մեր գյուղի ծերերն ասում են, որ հենց հաստաբուն ծառի շուրջն է կառուցվել գյուղը։ Մեզ մոտ, երբ ուզում ենք մի որևէ բան անելու համար ժամադրվել ու պայմանավորվել, անպայման ծառի մոտ ենք պայմանավորվում։ Կասես իսկ կոնկրետ այս ծառը քանի տարեկան է, այսինքն քանի տարվա պատմություն այն ունի։ Չէ, երևի շատ հստակ տարիք չեմ նշի, որովհետև ոչ ոք չգիտի։ Միայն այն գիտենք, որ չկա մեր կողմերում մարդ, ով իմանա, թե երբ եւ ինչպես է ծառն այստեղ աճել։ Մենք բոլորս, ով ծնվել է այստեղ, ծառը տեսել ենք։ Հստակ տարիք նշել չեմ կարող։ Ահա, լավ, ինձ գիտես ինչն է հետաքրքիր, Տանզանիայի որ հատվածում կարելի է ավելի շատ հանդիպել այս ծառից։ Տանզանիայում շատ կան այս տեսակի ծառեր։ Դրանք մեր տեղանքում ամենատարածված ծառատեսակներն են։ Բայց դե վստահ չեմ, որ բոլոր այս ծառերը այդքան մեծ են ու տարեց։ Գրեթե վստահ եմ, որ մեր գյուղի ծառը ամենահինն է։ Ահա, շատ լավ, դե ծանոթացանք կարևորագույն խորհրդանշի հետ Աֆրիկայի, հիմա առաջարկում եմ, որպեսզի մենք միասին վայելենք Royal Armeniայի սև սուրճը, դու ինձ պատմությունը ներկայացրեցիր, ծանոթացրեցիր այս ծառին, ես էլ ուզում եմ քեզ հյուրասիրել հայկական լավագույն սուրճը։ Համեղ է։ Շատ համեղ սուրճ է։ Ես իդեպ այս պահին վայելում եմ Royal Armeniայի բացարձակապես նոր սև սուրճը, որը շատ համեղ է, այն խորհուրդ եմ տալիս նաև ձեզ։ Նոր սուրճ, նոր համ, սակայն իհարկե պատրաստված լավագույն ավանդույթներով։ Զանզիբար կղզին ինչ շարունակում է զարմացնել ամեն օր առավոտից մինչ ուշ երեկո բացահայտում եմ այստեղ շատ հետաքրքիր վայրեր եւ հենց հիմա էլ այցելելու եմ մի ռեստորան։ Հիմա ձեզանից շատերը կասեն, դե ռեստորան, ինչի վրա է պետք զարմանալ։ Սակայն պետք է ասեմ, որ այդ ռեստորանը գտնվում է հենց ջրի վրա։ Այն անվանվում է Լողացող ռեստորան։ Երբ ծառերն արդեն այրել ենք, հիվանդությունները քշել ու նաև ծանոթացել Զանզիբարի ամենահին ծառի հետ, որոշեցի օրն ավարտել էկզոտիկ ու հաճելի մի վայրում՝ Լողացող ռեստորանում, որը գտնվում է ափից բավական հեռու, օվկիանոսի հենց մեջտեղում։ Դե իհարկե չեմ պնդի, թե օվկիանոսի ամենակենտրոնում ենք, բայց միևնույնն է, որ կողմն էլ որ նայում ես, շուրջ բոլորը ջուր է։ Հետևաբար դրան հասնելու համար իհարկե պետք է մոտորանավակ վարձենք ու ուղեկցորդի օգնությամբ հասնենք այնտեղ։ Լողացող ռեստորանը ոչ միայն ինձ հաճելի զգացողություններ է պատճառում, այլև իսկապես օգնում է հանգստանալ ու զգալ ինձ հենց ծովերի առքա։ Բազմիցս նշել եմ, որ Աֆրիկան կոնտրաստների երկիր է։ Սա Աֆրիկայի հարուստ հատվածի մի մասն է։ Հետամնաց աֆրիկյան գյուղերում եւ առավել եւս ցեղախմբերի բնակության վայրերում նման ճոխություններ իհարկե չես տեսնի։ Իսկ այս հանգստավայրում, որտեղ հայտնվելու համար մի փոքր ավելի գումար է պետք, արված է ամեն բան, որ զբոսաշրջիկի հիշողության մեջ Աֆրիկան մնա բացառապես որպես հաճույքների մայրցամաք։ Լողացող ռեստորանում կան բոլոր այն հարմարությունները,
որոնք կգտնես սովորական այլ ռեստորանում, բայց այնտեղ ամեն բան մի քանի անգամ հետաքրքիր ու անսովոր է։ Նախ շուրջ բոլորը անընդհատ օրորվում է։ Հողը ոտքի տակ ամուր չէ, որովհետև հող չկա, շուրջ բոլորը ջուր է, բայց միևնույնն է, այս ամենն իսկապես մեծ հաճույք է պատճառում։ Միայն տեսեք ինչ անսպառ գեղեցկություն է։ Կողքդ ամենուր նավակներ են պտտվում, իսկ դու լազուր կապույտ ջրի վրա վայելում ես հանգիստը։ Հեքիաթային տեսարան է։ Դե եթե ռեստորանը գտնվում է ջրի վրա, այնտեղ լողալով հասնելու ցանկություն չունեմ։ Պետք է վարձել նման փոքրիկ նավակ, տեղավորվել ու գնալ արդեն դեպի այդ վայր։ Բարև, ջամբո։ Ողջույն։ Ջամբո։ Օհո։ Տեղավորվեցի, ես կարծում եմ, քանի որ շատ մոտ է ռեստորանը, մի քանի րոպե հետո ես արդեն կլինեմ ներսում։ Պատրաստեց, գնացինք։ Կասես կան մարդիկ, որոնք լողալով են գնում ու նման նավակ չեն վարձում։ Հա, մի քանի անգամ նման արկածախնդիրներ եղել են, բայց անգամ նրանց դեպքում, ովքեր որոշել են լողալով հասնել ռեստորան, մենք միշտ հետևում ենք նավակով։ Այսինքն, արդյունքում նրանք միևնույնն է պետք է օգտվեն մեր ծառայությունից ու վարձեն նավակ։ Ամեն բան կարող է պատահել ճանապարհին։ Ոչ ոք ռեստորան գնալու համար սեփական կյանքը չի վտանգի։ Անկեղծ ասած, նույնիսկ նրանք, որ լողալով են ուզել հասնել, այնպես չէ, որ կարողացել են։ Ճանապարհի կեսից հոգնել են։ Ի վերջո, երբ նավակով այս ճանապարհը 20 րոպեում ենք անցնում, դե պատկերացրու, թե լողալու համար որքան ժամանակ կպահանջվի։ Համել իմաստը չեմ հասկանում։ Եկել ես այստեղ վայելելու, ժամանակդ անցկացնելու, էլ ինչի՞ է պետք անիմաստ ժամանակ վատնել ճանապարհի վրա։ Արդյունքում էլ հոգնատանջ լինել։ Սա իսկապես հիանալի մի վայր է։ Սիրելի հեռուստադիտողներ, այսուհետ դուք ունեք հնարավորություն ինձ հետ միասին ճանապարհորդելու։ Այսինքն կարող եք միանալ իմ խմբային ճանապարհորդություններին դեպի աշխարհի շատ եւ շատ երկրներ։ Այս պահին գտնվում եմ Տանզանիայում եւ շատ շուտով ունեմ խմբային ճանապարհորդություն դեպի այստեղ Զանզիբար։ Միանալու համար ձեզ պետք է զանգարել Վարդան Travel կամ այցելել Մարշտոցի 45։ Ես սպասում եմ ձեզ, որպեսզի միասին ճանապարհորդենք։ Վարդան Travel։ Իհարկե այստեղ ավելի հաճելի է գալ ընթրիքի ժամին, երբ ինչ-որ մեկին հրավիրես ընթրիքի, ասես արի այսօր ընթրիք եմ կազմակերպել քեզ համար հենց ջրի վրա ու մի քանի րոպե ափից այս կողմ հայտնվում ես նման ռեստորանում։ Ահա։ Զգույշ, ահա այսպես։ Հիմա կանգնեցնեմ ու կարող ես իջնել։ Դե, ահա, ես տեղում եմ։ Շնորհակալ եմ։ Սպասիր կամ կարող ես գնալ մոտ 15-20 րոպե հետո վերադառնալ, լավ։ Շատ լավ, այդպես էլ կանեմ։ Դե սիրելի հեռուստադիտողներ, ես այստեղ եմ։ Ողջույն, առաջացեք։ Ողջույն։ Բարի գալուստ մեր լողացող ռեստորան։ Երբեք չէի մտածի, որ կհայտնվեմ նման վայրում։ Ինչպես տեսնում եք, ճոճվում է ռեստորանը, այսպես ջրի վրա լողում է եւ շատ հետաքրքիր մթնոլորտ է։ Ողջույն, ինչպես եք։ Ես լավ եմ, շնորհակալություն։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ շատ։ Կարող ես մի փոքր պատմել, ինչ ռեստորան է սա եւ առասարակ ում միտքներ կառուցել նման ռեստորան ջրի վրա։ Հա իհարկե կարող եմ պատմել։ Մեր ռեստորանի տնօրենը այս պահին այստեղ չէ, թե չեք ծանոթացնեի, բայց գաղափարը հենց նրանն է եղել։ Նա որոշեց դրա վրա մի փոքրիկ ռեստորան սարքել։ Նավն ուներ մի քանի աթոռ, մատուցողներ եւ վերջ։ Մնացածն էլ բնության կողմից։ Ամեն բան կա։ Արդյունքն էլ երկար չսպասեցրեց։ Կարճ ասած, Hakuna Matata. Hakuna Matata. ամեն բան լավ է լինելու։ Պտտվեք ռեստորանով ու համոզվեք։ Ահա, շատ լավ։ Ողջույն, Hakuna Matata, ջամբո։ Ողջույն, բարով եկաք։ Ասա ինձ խնդրում եմ ավելի շուտ ոչ թե ասա, այլ ցույց տուր ինձ ամբողջ այս ռեստորանը։ Այո, իհարկե, գնանք ու պատմեմ։ Գնացինք։
Ահա այստեղից ենք սկսելու։ Տեսեք, ինչ գեղեցիկ ու հաճելի մի վայր ունենք այս կողմում, որտեղ կարելի է պարկել եւ ջրերի վրա օրորվել ու անգամ քնել։ Կարող եք նաեւ ուտել կամ մի համեղ բան խմել, բայց հիմա գնանք այն բաց հատվածը, որտեղից նաեւ կարելի է ամբողջ ընթացքում գեղեցիկ տեսարաններ վայելել։ Այստեղ կարող եք նստել ու զգալ, թե ինչ հաճելի զովություն է գալիս ձեզ վրա։ Հրաշալի է այստեղ, նույնիսկ սա պետք է լիներ հյուրանոց, գումարած ռեստորանի, նաև հյուրանոց, որտեվ այստեղ կարելի է շատ հանգիստ մի գիշեր կանգ առնել, իհարկե թե խնդիր չունեք, որտեվ այն իսկապես այսպես ճոճվում է ջրի վրա։ Բարձրանում ենք արդեն երկրորդ հարկ, իդեպ սա հրաշալի վայր է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են այսպես վերևի հատվածում նստել, տեսեք ինչ հավես է այստեղ։ Երբ արդեն նավի վրա ես, կարող ես պատվերներ կատարել, ընտրել թարմ մրգերից պատրաստված հյութեր կամ կոկտեյլներ, ուտեստ պատվիրել, ու մինչև պատվերդ պատրաստ կլինի, կարող ես բարձրանալ կառամատույցին ու հիանալ աչքիդ առաջ փռված գեղեցիկ քաղաքով։ Այստեղ Stone Town-ն է մեր աչքի առաջ։ Ընդամենը մի քանի քայլ այն կողմ մեծ քաղաքն է, իսկ այստեղ կարելի է կտրվել քաղաքային աղմուկից եւ գտնել ներդաշնակություն։ Դե այստեղ առհասարակ կարծում եմ կարելի է ընտրել հյուրանոցում, հետո գալ այստեղ արդեն վայելել լավ ժամանակ, այսինքն ինչ որ խմիչքներ խմել, սուրճ խմել, հանգստանալ, շփվել, աշխատել, չգիտեմ, մի խոսքով հրաշալի է Զանզիբարում ինձ ամեն բան շատ դուր է գալիս։ Այսօր ինձ մոտ բավական ծանրաբեռնված օր է նկարանումներով, որտեվ ամբողջ օրը նկարանում ենք, բայց ցանկությունս մեծ է մնալ այստեղ, հանգստանալ, որտեվ 4 կողմում օվկիանոսն է, մեջտեղում ես եւ այս ռեստորանը։ Գնանք մնացած հարմարություններն էլ ցույց տամ։ Զգույշ, այս կողմում մեր բարն է, որտեղից կարող եք ըմպելիք ու ուտելիք պատվիրել։ Այստեղ հանգստի հատվածն է, ունենք լոգարան, իհարկե, որովհետև ցանկացած պահի կարող եք նետվել օվկիանոսի ջրերի մեջ, լողալ, հետո գալ, ցնցուղ ընդունել եւ շարունակել վայելել ռեստորանը։ Մի բան էլ ասեմ, անպայման արժե մինչև մայրամուտ այստեղ մնալ, որովհետև չեք պատկերացնում, թե ինչ տեսարան է, երբ արևը սկսում է մայր մտնել։ Այն ասես կորչում է օվկիանոսի ջրերի մեջ, սուզվում եւ կորչում։ Դա իսկապես հեքիաթ է։ Դե հրաշալի է, ինձ խնդրում եմ ասա, եթե պատվիրեմ ինչ-որ մի բան այս պահին ուտելու համար, քանի որ որոշեցի 1 ժամ կանգ առնել, կարող եմ վճարում անել American Express Gold Card-ով։ Իհարկե, կարող եք վճարումն անել American Express Gold Card-ով, շատ հարմար տարբերակ է, մենք սիրում ենք, երբ մեր հյուրերը քարտով են վճարում։ Դե ուրեմն այս պահին իհարկե ես այստեղ վճարումը կանեմ նորից American Express Gold Card-ի միջոցով, ինչպես յուրաքանչյուր վայրում եւ առհասարակ կապ չունի ես Տանզանիայում եմ, Հնդկաստանում եմ, Եգիպտոսում եմ, բացարձակ կապ չունի իմ անբաժան ընկերն է ճանապարհորդությունների ընթացքում American Express Gold Card-ը, որի քարտատերը կարող եք դառնալ նաեւ դուք, եթե դիմեք Agba Bank։ Շատ լավ, ուրեմն ես մնում եմ այստեղ, ինձ բարի ժամանց, իսկ ձեզ հետ կհանդիպեմ մի քանի րոպե հետո։ Դե ինչ կպատրաստեն այն ամենը, ինչ պատվիրեցի, սուրճ եմ վայելում։ Ինչ սուրճ, բնականաբար Royal Armenia։ Եվ վայելում եմ Royal Armenia-ի բացարձակապես նոր սուրճը։ Նոր սուրճ, նոր համ, սակայն պատրաստված լավագույն ավանդույթներով։ Այսօր այսքանը, փնտրեք ինձ ATV եթերում եւ չմոռանաք ինձ գրել իմ TikTok-յան, Instagram-յան, Facebook-յան եւ YouTube-յան էջերին։ Առայժմ